Մեծ արգոփոր խոսնակ, հարգելի գործընկերներ, մեզ հետևող սիրելի քաղաքացիներ, քննարկում ենք իսկապես շատ կարևոր նախագիծ, որը ինստիտուցիոնալ հիմքերի վրա է դնելու Հայաստանի և Եվրոմիության համագործակցությունը, և հենց այսպես ենք մենք իրականում պատկերացնում Եվրոինտեգրումը, որը ինստիտուցիոնալ կլինի և անկախ քաղաքական ուժերի ցանկություններից, նպատակահարմարություններից այն ալևս արմատացած կլինի Հայաստանում, և այս է իսկական Եվրոինտեգրումը։ Բայց ես կուզենամ ձեր ուշադրությունը հրավիրել նաև այլ հանգամանքի։ Այստեղ իմ գործընկերներիցս մի քանիսը, պարոն Վագն Ալեքսանյանը, եթե չեմ սխալվում, պարոն Հովանիսյանը շատ հստակ հարցեր ուղղեցին ընդդիմությանը։ Մասնավորապես շատ հետաքրքիր է, որ դաշնակցության շրջաբերականի վերաբերալ փաստը չի հերկվում, այստեղ ուղիղ հարց տվեցին, այն չի հերկվել նաև տարբեր ալիքներին տրված իրենց հարցազրույցներում, որ պարոն Իշխան Սաղաթելյանը չի հերկում այդ հանգամանքը, այլ ավելին պարզապես խնդրայնացնում է, թե որտեղից է լրատվական այն ձեռք բերել։ Եվ պարոն Ալեքսանյան շատ հստակ հարց ուղեց պարոն Արտվիկ Մինասյանին, Արտուր Խաչատրյանին սուտ մատնության մասին Հայաստանի Հանրապետության զինված ուժերի տեղակայման վերաբերյալ, և ահա թե ինչու չի հնչում իրականում սիրելի գործընկերներ և քաղաքացիներ այս հարցի պատասխանը։ Այս հարցի պատասխանը գտեք դաշնակցության շրջաբերականում։ Սա իրականում պատերազմ էր նախաձեռնված Հայաստանի Հանրապետության նկատմամբ, մեր պետականության և սուվերենության, և այլևս այս փաստը անհերքելի է արմատացած դաշնակցության հայտնի շրջաբերականում, որը խորհուրդ եմ տալիս վերընթերցել և պարբերաբար պահել ձեզ մոտ, չմոռանալու, թե ինչ գործունեություն է իրականացնում դաշնակցությունը Հայաստանի Հանրապետությունում։ Շնորհակալություն։